90-ականների ամենահայտնի երգչուներից մեկը Մայա Մարգարյանը ժամանակի միայն հիթեր էր ստեղծում և ստիպում, որպեսզի մարդիկ պարեն դրան տակ։ Նա այն արտիստներից էր, ով իր տեսարժանակներում առաջին անգամ պարային համար ներմուծեց։ Հիմա Մայայի մասին այլևս չեն խոսում, բայց չեն էլ մոռանում զինվորների մասին երգող երգչուն, ով հիմա ապրում է Ֆրանսիա, ամուսնացել է և մեծացնում է իր որդուն։ Star News-ը ներկայացնում է վերջին շրջանում երգչուհու հրապարակած լուսանկարները, որոնք մեծ մասամբ կապված են որդու հետ։ Всем привет! С вами Алик, давно не виделись. Мы пришли в парк. Папа, мама с уткой разговаривала. Утки ее понимали. Она еще любила, она хорошо разговаривала с утками. Ей сказали еще пока, когда мы уже ушли. Площадка тут красивая. Мы в ней только что играли с моей подругой, новой, которую я не знаю. Она мне сказала ее имя, я ей тоже. У нас уже, кстати, есть уже машина, мы уже пошли в Ереван. И